Նա մարտնչեց հանուն հայրենիքի, իր քաջությամբ ու անսպար հայրենասիրությամբ եւս մեկ սխրանքի վարօրինակ ու պատմություն դարձավ, հաղթեց, հավերժացավ որպես մերօրյա հերոս Ազատ Ասոյան։ Որ վերապատրաստման եկավ Երևան, ինքը օրեր էր հաշվում, երբ պետքա վերադառնա Ղարաբաղ։ Ինքը Երևան էր տալի այն օրվանը, որ խոսքի պետքա հելնեին դիրքեր։ Ու ինքը այդ դիրքերը վերևի իր 5 մատի նման ճանաչում էր։ Հայրենիքի ազատությունն ու անկախությունը ազատի համար բացարձակ արժեքներ էին ու առաջնահերթություն դեռ մանկուց։ Հայրը լավ է հիշում, փոքր տարիքում անգամ նա հաճախ էր խնդրում ու երբեմն էլ համոզում իրեն եռաբլուր տանել։ Իսկ թե ինչու այդքան հաճախ, պատասխանը միշտ մեկն էր՝ ուզում է հերոսների հետ շփվել։ Քանի անգամ է լա ստիպում է, դե մեր լուսամուտից եռաբլուր է երևում։ Պապա, բա ինչ կլինի, վաղ է թանք, կիրակի օր է թանք։ Ազատն իր անվան պես Ազատա Տենչ էր, 2014-ի հուլիսին մարտական հերթապահություն իրականացնելիս կանխեց հակառակորդի դիվերսիան, ձեռնամարտի բռնվեց թշնամու հատուկ ջոկատայինների հետ, կյանքի գնով կանխելով հակառակորդի ներխուժումը իրեն վստահված մարտական դիրք։ Ինքը միշտ հպարտանում էր իր ծառայության տեղից, իր ասում էր՝ դուք հանգիստ քնեք։ Հայրենի հողը պաշտպանելու հպարտության զգացումը Ազատը հաճախ էր սիրում արտահայտել տարբեր գրառումների, լուսանկարների եւ ստեղծագործությունների միջոցով, որոնցից մեկը հատկապես լայն տարածում գտավ համացանցում՝ Ազատի վերջին գրառումը մարտական վերջին հերթափոխից առաջ։ Այս նկարում ես այդքան կարևոր չեմ, ինչքան հետևից տեսարանը։ Ես գտնվում եմ ամպերից վերև, որտեղ ամպերը ծածկում են նույնիսկ սարերը, բայց ոչ ինձ։ Բարձրանում եմ սահմանը պաշտպանելու։ Լավ մնացեք։ Այսպիսին էր մեր օրյա հերոսը, որի ծառայողական լուսանկարները հերոսական սխրանքի մասին հիշեցնող պարգևները տան յուրաքանչյուր անկյունում են, հիշելու, ապրելու և հպարտանալու հզոր ուժ փոխանցելով բոլորին ու առաջին հերթին Ազատի հարազատներին։ Հպարտությունը կա, որ վաղկոտ երեխա չի եղել ինքը, վաղկոտ զինվոր չի եղել, որ սարի նման կայնացա էլ է, հետ չի փախել։ Կարմելա մի չէ վերջ։ Ինքը համարցակ էր, ինքը իր ընկերոջը մենակ չթողեց ու մի քանի թշնամու դեմ ձեռամարտը բռնվեց։ Ինքը իմ համար օրինակ է, ասենց ասեմ, հպարտության, ազնվության ու իմ համար շատ դժվար է ամեն քայլ անելուց առաջ, ես պետքա ոնց որ ասենց հաշվին ստեմ իր հետ։ Հուլիսի 26-ին Ազատը կդառնար 26 տարեկան։ Այդ օրը Ազատի եղբոր համար հատկապես կրկնակի խորհրդանշական է։ 3 տարվա տարբերությամբ 2 եղբայր նույն օրն են ծնվել, ու ավանդույթի պես հուլիսի 26-ը սկսվում, շարունակվում ու ավարտվում է եղբոր Շիրիմի կողքին, Եռաբլուր զինվորական պանթեոնում։ Ինչ-որ դժվարությունների մեջ եմ լինում կամ նեղված եմ լինում, ինչ-որ տարբեր հարցերով էականչի, գալիս եմ ստեղ, նստում եմ ու սկսում եմ կիսվել աղբորս հետ։ Լինում է, որ ինքը իմ հետ խոսում է, լինում է, որ չի խոսում, ես հասկանում եմ, արժեր է թեման, ես իր այդ բացերի թե չարժեր։ Ազատի զոհվելուց 6 տարի անց հերոսի եղբայրը նույնպիսի հուզմունքով ու հպարտությամբ է խոսում եղբոր քաջության մասին, ընդգծելով. Արդեն 6 տարի է անցել ու շատ հերոս տղեկ ենք ունեցել, ես բոլորի առաջ խոնարհվում եմ, բացառապես բոլորի առաջ, ու լիքը տեղեր լինում եմ, որ մտնում եմ ինչ-որ գործով բան ու ազգանունս կարդում են, հա, տենց անձնագրիս մեջ, ասում եմ դուք Ազատի եղբայրն եք, այդ ժամանակ սարսափելի հպարտություն եմ ես գում ու ասում եմ, հա, ամեն անգամ փշաքաղվում եմ, երբ որ ասում են մարդիկ։ Իմ ամենամեծ ցանկությունը նա է, որ Եռաբլուրի այդ քառակուսի մետրերը չընդլայնվի, ոնց կա թող տենց պաշտպանվի արդեն, ինչ եղել է, հետ չեն կարա բերենք, թող խաղաղություն լինի, թող մեր ջահել տղեք հետան ծառան, խաղաղ երկնքի տակ։ Խաղաղության մաղթանքով ու ցանկությամբ Ազատի հարազատները նաև փաստում են Եռաբլուրում հանգչող ու մեր կողքին ապրող հերոս տղաների սխրանքի գնով հայրենիքի սահմանները կեղել ու շարունակելու են մնալ ամուր ու անառիկ, այլ ընտրանք չկա ու չի կարող լինել։ Այս հողը մեր համար սուրբ է, լիքը արյուն կա թափած, որ մենք պարզապես չենք կարող հանձնել այդ հողը թշնամուն,
ու համարում յուրաքանչյուր իրան հայ համարող տղամարդու համար պարտավորություն, որ ինքը պետք է գնա ու պայքարի, երբ որ ժամանակը գա ու ինքը պետք լինի սահմանին։ Հովանես Պարաչյան, Արշակ Խաչատուրյան, Զինուշ։